Բարև, սախորորդներ ծնողներին հաղորդումն է, ես Մուզիկոն եմ, Մուզիկո Դալակաշվիլի, հոգեբան, երեխաների և դերահասների հոգեբան թերապև, ինչու, սիրում եմ երեխաներին, հոգեմ տանում նրանց մասին և հասկանում եմ ծնողներին, ինչու պետք է վստահեք ինձ, կկիսվեմ ձեզ հետ իմ փորձով, կարծում եմ հետաքրքիր կլինի, այսօրվա մեր հաղորդման թեմանը երեխաների սոցիալ հուզական զարգացումը, այսօր ես կանդրադառնամ մի քանի կարևոր թեմաների. Առաջինը, ինչ է նշանակում երեխայի սոցիալ հուզական զարգացում, ինչպես պետք է հասնել դրան, ինչ է նշանակում դրական վարքի կառավարման մոդել, հետաքրքիրը, ինչպես է տեղի ունենում երեխաների մոտ հույզերի զարգացումը և ինչ ենք հասկանում դրա մասին խոսելով. Եթե հետաքրքրվենք փոքրիկներով, ապա ամսական տարիքից արդեն արտահայտվում են տարբերված էմոցիաները, օրինակ, ծանոթ դեմք տեսնելիս շփտում են, երբ ինչ-որ բանից նեղվում են, լաց են լինում. Այստեղ շատ կարևոր է ձեր արձագանքը, թե դուք ինչպես կանդրադառնաք նրանց հույզերին։ Հենց այս պրոցեսի միջոցով երեխայի մոտ զարգանում է դրական կամ բացասական հույզերը։ Ինչքան շատ ժպտաք նրանց, ինչքան շատ նրանց շոյեք, գկվեք, փաթաթվեք, ավելի շատ դրական էմոցիա կհաղորդեք նրանց, և երեխաների մոտ ավելի շատ կզարգանա դրական վարքի ձևավորումը։ Եվ ինչքան չլսեք և չհասկանաք նրանց լացի պատճառը, երեխայի մոտ այնքան զարգանում է դժգոհությունը, և նա մենակ կմնա իր դժգոհության հետ միասին։ Այսպիսով, ձեզ կտրվի երկու առաջադրանք, ինչքան հնարավոր է շատ դրական հույզեր ապրելու հնարավորություն տալ երեխային, սեփական փոխադարձ կապով, օրինակ, շպիտով, փաթաթվելով, շոյելով, և սովորեցրեք երեխային դիմակայել բացասական էմոցիաներին։ Այժմ ձեզ կպատմեմ երեխայի սոցիալ հուզական զարգացման մասին, ինչպես է դա տեղի ունենում և ինչպես աջակցել դրան։ Փոքրիկները շատ ուրախ են, երբ ձեզ հետ միասին են պլանավորվում տարբեր ակտիվություններ, օրինակ տոնը։ Նրանք շատ են սիրում սեփական ծննդյան օրը, և արդեն 2 տարեկանից նրանք կարող են մասնակցել ուրիշների ծննդյան օրվան, օրինակ, կարող են նկար նկարել պապիկի համար և նվիրել։ Իսկ արդեն 4 տարեկան հասակում նրանք կարող են ձեզ հետ միասին կազմել ծննդյան օրվա ցուցակը և հրավիրել այն հյուրերին, ում իրենք են ցանկանում, և որտեղ կնշեն իրենց ծնունդը և ինչպես կլինի այն։ Այսպիսի իրավիճակներում երեխաների մասնակցությունը շատ կարևոր է, ինչպես սոցիալական, այնպես էլ հուզական զարգացման համար։ Ինչու՞։ Առաջին հերթին փոխադարձ կապ կունենան ոչ միայն ընտանիքի անդամների հետ, այլ նաև ուրիշ մարդկանց հետ, ում հետ կիսում են շատ մեծ ուրախությամբ և այլ դրական էմոցիաներով։ Այսպիսով նրանց մոտ իհայտ է գալիս իրենց սեփականը ունենալու զգացումը և նրանց մոտ բարձրանում է ինքնագնահատումը։ Երեխայի հուզական զարգացման համար շատ կարևոր է, որ մենք աջակցենք այդ պրոցեսին, լսենք նրանց հույզերը, չընդհատենք, երբ նրանք արտահայտում են սեփական էմոցիաները։ Երեխային սովորեցնում ենք իր մեջ պահել զայրույթը, և ցավոք հաճախ դա չեն արտահայտում, և սեփական զայրույթի հետ մնում են մենակ, որը ավելի բարդ դրսևորում է ունենում հետագայում, և հետո զայրույթը վերածվում է ամոթի, որը շատ ավելի վատ է և բացասական էմոցիա է, և դրան դիմակայելը երեխայի համար շատ ավելի դժվար կլինի։ Իսկ հետագայում այդ պրոբլեմների մեջ երևում է այն, ինչը պիտի անենք։ Լսեք երեխաների արտահայտած իրենց զայրույթը, հետո փորձեք նրանց հետ միասին հասկանալ, ինչն է այդ զայրույթի պատճառը, հետո արդեն կարող եք խոսել դրանց ելքի մասին, ինչ կարող եք անել ձեր կողմից, որ իրավիճակը փոխվի և երեխան հեռանա զայրույթից, փոխարենը բացասական էմոցիան կփոխարինվի հանգիստ խաղաղ զրույցով, որով է երեխան արդեն կսովորի անվանել իր սեփական էմոցիան, նա ոչ միայն կզգա, այլև կսովորի խոսել դրանց մասին, նրանից հետո զայրույթի էմոցիայի կփոխարինի հանգիստ զգացողությունը, և արդեն տեղ կգտնի դրական հույզերի դրսևորումը։ Առավելագույն դրական լիցքեր հաղորդեք ձեր երեխաներին։